بدرك مهتي من مارت هنا إلى المنطقة كيس تصلا هنا أطيق منطقة بدرك نيس همين ات بدرك أنوغ من هاروز مارتا إنيس أترا هرا مراتا إنيس ات مارت ورموتو ناسا همين ات بدرك انتارا أترا نسيسا دوويل بدرك ماسناكتس ات مارت هل كيسا بدرك ماسناكتس Վեր բադարակի պրծունեսը լուխը վկվես են թակինին տոն, այդ մարդն էլ երկնայս թահղի ենի։ Բադարակ են տարը ձեն ատաս ըտրան տանես կողկը։ Մի խիլի վաղտ ըտրանըն հետ հրց փորձա ընես, վեր չվեր պրծունեսը, պրծվեսը, վեր գոնաղը, շենին խլնք խլունք մարդկանցան մինը։ Բդրակ են տարը ասեսը, լավ, վեր խլունքս, ասը տսնամ իմ հեր տարախնակեցա թատժողքը։ Այդ մարդը ասես է, ըզետ ընդիպենյա, վեր Ղարաբաղ ու ճիրյան խմին վեջ կարել չի մասիմ։ Բդրիկյա տարը քիսյա կուպրունը պտրես, տսնած մաչին արաղը պրծած։ Մին պուշ մարդ հաղրկիս քինի տանան արաղ բիրի։ Մի խիլի վաղտ անցրաղ ու քեցած մարդը կյասա շենը, մի սհատումը արաղը յուրունես քիս։ Բդրյակին տարը ուրաղին բոտլու յորա ունես, մի ստական ուծես, տես համին էդ խլունք մարդին ասես, խմը, ամաբիդի դյուզն ասիս, թա իմ էր տրախթը կեցավ թա տժողքը։ Այդ մարդը խմեսյա, մի խիլի շուլի մուլի ունես, հելախուսիս չի։ Խլունքը ժուլիկ մարդայինիս, էդ ուրուրյա ունես ջողաբը, ասես, հղեյա իլել, դիբի դրախթը կինի։ Բդրյակին մծը ասես է, ջհեննեմը գյորը, մինելիմ արախտլական, թեքլյա դյուզնասի թա ըշտեղակեցալ։ Մի ստականելա ըծես տաս, այդ մարդը խմես է պրծնես, մի խիլյա մտծես, բդրյակյա դրուչ ու ջողաբը տաս։ Նի է հսալ, հալագի դեշ չուն վեր հղծավակեցալ, բիդի տժող կտանող հղծավը, թա բիդի տրախ տտանող հղծավը։ Բդրիկյա տարը միստականելա ըծես տաս, հանցվեր գիդա թա հերը շտղ կեցավ։ Խլունք խմեսյա պրծունես, ասես, եկալա, հենյա մին պատ երկալեց, մհետ տժող կեն տրաննա տխես, մհետ տրախտեն։ Բդրիկյա տարը միստականելա ըծես տաս, համել հրցնես, պահին շտրավ, իտի շտղ կեցավ։ Խելունքը ետատրնաս, ասես, դե հելատրները պեցալ չուն, ամա ինքը պատն իրա վն կացածա, գիդեմ չի թա վեր թերախավ լոգտա։ Բդրիկյա տարը ասեսյա, վնաս չոն է, մի ստական էլ կտամ, թեքլյա դյուզն ասես, թա շտղ կեցավ։ Հմ, հիշտրավ, տժող կնգավ, թա տրախտը։ Վերջը մի ստական էլ ատաս, խելունք խմեսյա, ետնան ասես, լոգ տվավ, թերան փոցը սկացե, Ամա թա գիդում չում, տժողքը ընգավ թա տրախտը։ Խելունքը միստակ հանարաղել է խմես, ասես, տրախտը ընգավ։ Այդ մարդը պիրիսյա նոր ու բադերակ սրքես, ժողովուրդ կնչես, ասես, իմ հեր տրախտը ընգալ ժողովուրդ, քեփրեք, այդ մարդի միլյավ պադիվատաս։ Այդ մարդ երակնաս, քինիս յուրյանց տոն, կնգանը քաթնես, վեր իտի քելագա եկավ։ Մի խիլա վաղտ ընցնեսյա, մրդկնեք լյավ օպրեսին։ Մինոր կնեգի հենյայինիս տանո, դոսնասա մի մարդ եկու։ Դյուսյակյաս տորնը իշիս էդ անցանոտ մարդյո ասեսյա, ակնեք, մարդ տաննա, տանը չի աղբեր։ Դե քինի ասեքյա տոն, նհետը կործոն իմ հարկավերա։ Կնեգը մի խուխու գրկեսյա մարդին հետան։ Մարդը վեր հսկնասա, բլուջիկնեն ուրյուրատաս, գիտեսյա վերետ, նաղլետ քամակը լև չինյական։ Վեր չկյասա, տսնաս համին էդ բդրյակյա տարը։ Այդ մարդը ասեսա, ըրազմս տսալմ, հերս եկած, շատ բեքեպ, նհետս մի խիլի վաղտ խոսալ չի։ Ախրը մի խիլի վաղտ խրավ կնալանը ետը, օշը տեսն արալ, լեցինել ավասալ վեր ունգալատը ժողքը, ըտեղել ուրյան դինջոթն չնտաս, գիտես չի թա հունց անե վերինգնետ տրախտը։ Այդ խելունքը ասեսա, ըստեղ արաղ բիդի տյուրյուրկյա վեր կարի մինպեն ասիմ։ Այդ մարդ ճարը կտրած երակնաս, քիս մին կոլա արաղ յորունես կյաս։ Մի ստական ուծես տաս խլունքը։ Խլունքը ասեցա, վեր խմեց է, քու հեր տս է, շատ տխուրար, ասեցե եկ ձերքատ պրնիմ, տանիմ տարախտը, օզից վեջ, լացի լավ, ըտրանա ետը խոսից վեջ։ Ընդրանա ետը այդ խելուքը մի ստական էլ ախմես, ասես, քու հեր տարախտան մուտացավ։ Ամա վննը տափը թակից, թա ես քինյամում քյույնա տղս։
Մի ստական էլ խմելանը ետը խելունքն ասից, վերջը լավ կնի, վերջը տրախտը կնգնի։ Այդ քյուհի մարդը հվտասա։ Մի հենգ լողջին հաջողվեց չիտ իտի պեներանին, ժողովրդը սեսյա, սերը սվերը կոտ է։